նախ ցանկանում խորի շնորհակալություն հայտնել Ժար Սահմանադրական շարժման բոլոր անդամներին նկատմամբ ցուցաբերած վստահության համար։ Այս վստահությունը եւ մեծ պատիվ է եւ միաժամանակ պարտավորեցնող պատասխանատվություն։ Ես լիովին գիտակցում եմ, որ խոսքը գնում է ոչ թե անձնական հավակնությունների, այլ ազգային միաբանության եւ համախմբման մասին։ Հայաստանը կանգնած է վճռական ընտրությունների առաջ։ Մենք բոլորս գիտենք, որ երկիրը այլևս չի կարող շարունակել ներկայիս ճգնաժամային ուղով իր ընթացքը։ Ժողովուրդը պետք է ստանա իր սահմանությամբ ամրագրված իշխանությունը եւ վերականգնի վստահությունը սեփական պետության նկատմամբ։ Այսօր ես ներկայացնում եմ Ժար Սահմանադրական շարժման հռչակագիրը։ Մենք կոչ ենք անում բոլոր առողջ քաղաքական, հասարակական ուժերին, ինչպես նաեւ բոլոր ազնիվ քաղաքացիներին համախմբել 3 առանցքային կետերի շուրջ։ Առաջին, պետական խորհուրդ։ Մենք առաջարկում ենք փոխարինել նախագահի ինստիտուտը կոլեգիալ, անկուսակցական, բարձրագույն իշխանությամբ, որը կվերացնի ներկայիս սուպերվարչապետական լիազորությունները, կվերցնի ներկայիս սուպերվարչապետական լիազորությունների մի մասը։ Սա կկանխի իշխանության մենաշնորհը եւ երաշխավորի երկարաժամկետ լեգիտիմությունը։ Երկրորդ, թվային պետություն։ Պետական կառավարման բոլոր գործառույթները պետք է դառնան թափանցիկ եւ մատչելի։ Քաղաքացին պետք է վայելի ոչ միայն ծառայությունների արագությունը, այլ նաեւ վստահություն, որ պետությունը ծառայում է նրա շահերին, ոչ թե շահագործում է տվյալները։ Երրորդ, համապարփակ անվտանգային համակարգ։ Հայաստանը պետք է ապահովի իր պաշտպանությունը ոչ թե արտաքին երաշխիքների, այլ սեփական ուժերի կազմակերպվածության վրա հիմնվելով։ Անվտանգությունը ներառում է ռազմական, քաղաքական, տեղեկատվական, տնտեսական եւ սոցիալական բաղադրիչներ։ Այս ամենը իրականացնելու համար մենք կարիք ունենք իրականացնել լուստրացիա։ Մենք պետք է վերջ դնենք անցյալի առատավոր պրակտիկային։ Լուստրացիան անհրաժեշտ քայլ է պետական համակարգը մաքրելու նախկին կոռուպցիոն կապերից եւ վերականգնելու հանրային վստահությունը։ Սա չի լինելու հաշվեհարդար, սա օրենքի եւ արդարության սկզբունքով իրականացվող գործընթաց է, որը թույլ կտա նոր իշխանություններին աշխատել մաքուր էջից։ Երկրորդ նախապայմանը մենք առաջարկում ենք շարժման միացող բոլոր ուժերին մինչև նախատեսվող սահմանադրական հանրաքվեն, դա մոտավորապես տարի ու 2 տարի ժամկետ է պահանջելու, հայտարարել մորատորիում կուսակցական գաղափարների, ծրագրերի, հակասությունների եւ աշխարհաքաղաքական տարբեր հայացքների վրա։ Սա է մեր համախմբման հռչակագիրը։ Լայն կոնսոլիդացիայից հետո միասնական ճակատը կներկայացնի ծրագրային հռչակագիր եւ կներկայացնի կոալիցիոն ստվերային կառավարությունը, որպեսզի ժողովուրդը հստակ տեսնի, ովքեր են վաղվա Հայաստանի պատասխանատուները։ 2026 թվականի ընտրությունները լինելու են ոչ թե հերթական քաղաքական մրցակցություն, այլ պատմական հանրաքվե Հայաստանի ապագայի շուրջ։ Ժամանակն է միավորվել, ժամանակն է վերադարձել իշխանությանը ժողովրդին։ Շնորհակալություն։